Երկչուհի Լուսինե Պողոսյանը որոշել է պատերազմ ծանր օրերին գտնվել Արցախում եւ իր փոքրիկ ներդրումն ունենալ կերտվող հաղթանակում։ Չի վարանում, անում է իրենից կախվածը։ Մեր զինվորները լավ են, մարտական են, անկոտրուն են։ Մենք այստեղ ենք կանգուն մեր զինվորների, մեր բժիշկների կողքին, օր ու գիշեր մեր բժիշկները աշխատում են, թող հանգիստ լինեն։ Մեր զինվորները ամեն վարկյան ուզում են, անգամ վիրավորներն ուզում են մի վարկյան շուտ գնան հասնեն իրենց ընկերներին։ Այդ անհանգստությունը ինչ որ տիրում է հիմա Երևանում, որին ուզում եմ ասեմ, խնդրում եմ, ուղղակի աղոթեք մեր զինվորների եւ մեր բժիշկների համար։ Ամեն բան լավ է, այնպես չի, ինչպես որ դուք այդտեղ գիտեք։ Աստված պահապան, հաղթելու ենք, լավ եղեք։ Լիանա Սարաջան ուսուցչուհի է, աշխատում է ֆիզմատդպրոցում։ Պատերազմի պատճառով փոխել է մասնագիտությունը։ Ընկերուհու հետ աշխատում են որպես խոհարարի օգնական, կատարում են ցանկացած աշխատանք, գիտեն, ամեն ինչ անում են բանակի ու զինվորի համար։ Մեծ հաճույքով եմ կատարում մենք բոլորս, մեր խումբը մեծ հաճույքով կատարում ենք այդ բոլոր աշխատանքները, որովհետև գիտենք, որ դա ի նպաստ մեր զինվորի, ի նպաստ հաղթանակի, ինպես մեր հայրենիքի, որտեղ հայրենիքն ամեն ինչ է, որտեղ հայրենիքը սկսում է ամեն ինչից, հայրենիքում մանրուքներ չկան։ Հայկ Գալստյանը բժշկականի առաջին կուրսի ուսանող է, Մարտակերտ քաղաքից է, արդեն 4-րդ օրն է աշխատում է որպես բուժակ։ Մենք նասիլկա ենք վերում, վիրավորներն ենք տանում, վիրակապեր ենք անում, բժիշկներին օգնում ենք։ Մուրազ Արզումանյանն էլ Երևանի Հրացու անվան բժշկական պետական համալսարանի 3-րդ կուրսի ուսանող է։ Այս օրերին արդեն կողնորոշվել է մասնագիտության մեջ։ Ավելի մասնագիտական ուղղվածությունը ավելի եմ խորացնում, արդեն համոզվում եմ, որ ճյուղով կարող եմ ես աշխատել, ու որ ավելի պետք է գա ինձ, արդեն ավելի հեշտացնում է, միջև այստեղ գալիս ես դեռևս կողմնորոշված չէի, ինչ մասնագիտություն պետք է ընտրեմ, բայց արդեն երևի 99%-ով արդեն որոշել եմ ինչ մասնագիտության մեջ պետք է խորանամ ես։ Եվ երևի վիրաբույժ։ Ապագա վիրաբույժն ասում է, մեր բժիշկներն էլ զինվորների նման հպարտության արժանի գործ են կատարում։ Երկրորդ բանակը, երկրորդ պատերազմը արդեն բժիշկներն էլ իրանց մարդն են այստեղ մղում, որպեսզի ոչ մի կյանք չկորցնենք։ Կամավորները համոզված են, աշխատելու են մինչև վերջ, մինչև հաղթական ավարտը, իսկ հաղթանակը կերտելու են կազգովի։ Հայը երբեք չի ծնկի, մենք հաղթելու ենք միասին, ազգովի։ Խորհուրդ են տալի ամենակարևորը խուճապի չմատնվել, որտեղ մեր զինվորները շատ լավ պահում են մեր հողերը, իրանց այդ ոգին ոչ մի զինվոր չի կարա մերի նման լինի։ Մենք շատ ուժեղ ենք ու խնդրում են բոլորին խուճապի չմատնվել։ Մենք կարողանալու ենք, հաղթելու ենք։ Զինվորներին կմաղթեի, ինչպես շարունակել են այնպես այդ նույն վստահությամբ իրենց մարտը մղեն եւ անպայման հաղթելու ենք։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Հարապետյան, օր